Որովհետև կան իբրև թե մեր իրականության մեջ մարդիկ իրենց հռչակել են ինքնահռչակ, որ իրենք պրոֆեսիոնալներ են եւ պետք է ժուրնալիստիկայում էսպես է, երկու կողմին պետք է լսես։ Դա կոչվում է պրոֆեսիոնալիզմ։ Այսինքն, հիմա եթե այս կանանց, որ այդպես մասնատել էին, ուղղակի բառից բուն իմաստով մարմնի տարբեր մասերը, տարբեր տեղեր, չգիտեմ ինչ դրած, եթե մեր ձեռքում հայտնվեն այդ խոշտանգող ադրբեջանցի զինվորականները, ուրեմն տիկին Փոստանջյան, մենք անպայման որպես վստահ կադրերը կա, որ ինքը ոնց է կտրատում, մասնատում հայ կնոջը, ես որպես պրոֆեսիոնալ, ըստ մեր այսպես ասած դասական պրոֆեսիոնալիզմով տառապող լրագրողների կամ խմբագիրների, մենք պետք է իրենց կարծիքը լսենք։ Օրինակ, պետք է լսենք, որ դու կտրատում էիր այդ մարմինը, մասնատում էիր, խոշտանգում էիր, բռնաբարում էիր, մասնատում էիր, հետո նորից էիր բռնաբարում, մարմնի ինչ որ մասերը, չգիտեմ ինչ էիր անում, ինչ էիր դու զգում։ Դու գիտեք, որ դա կոչվում է ժուրնալիստիկ։